Չէ, այստեղ դատարկ կա, դատարկությունը լրացնեմ։ Սավակցություն է մեր կոլին, սավակցություն է։ Տիկին Հակոբյան, երկու խոսք կասեք, Տիկին Հակոբյան, երկու խոսք կասեք։ Այսօր մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս եկել ենք Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատոն, որպեսզի մեր խորին ցավակցությունը հայտնենք Իրանի Իսլամական Հանրապետության ողջ ժողովրդին։ Երեք ուղղաթիռի պայթյունը պայթացրեց ողջ ինտերնետը համաշխարհային, բայց էլ ավելի հզոր պայթյուն տեղի ունեցավ Կովկասի համար։ Մենք բոլորս հասկանում ենք, թե դա ինչ զարգուրելի դեպք է և ինչպիսի ազդեցություններ և ինչպիսի փոփոխություններ կարող են տեղի ունենալ Կովկասում։ Ուստի մենք այստեղ ենք, որպեսզի ասենք, որ մենք խորի ցավակցում ենք ողջ ազգին, քանզի մենք հիշում ենք, որ 90-ականների տարիներին, երբ որ Թուրքիան և Ադրբեջանը բլոկադա էին ենթարկել հայոց աշխարհը, մեր կյանքի ճանապարհը դա Պարսկաստանից էր գալիս և մենք դա չենք մոռանա։ Եվ այսօր ասում եմ, մենք բոլորով հիսում ենք ցավը ողջ ժողովրդին, ցավում ենք։ Ես կարծում եմ ոչ միայն ես, բոլորը, երբ որ երեկոյան նայում էին պարսկական բոլոր ալիքները, դատարեցրել էին հաղորդումները և ամբողջ ազգը աղոթում էր, որպեսի փրկության լուրը գատեղ հասնի, բայց ցավոք սրտի իրադարձությունները ալկեր տեղի ունեցան, ընթացք ունեցան և ցավոք սրտի մենք ունեցանք վատ լուր, զարհուրելի լուր, փշաքաղեցնող լուր, ինչ ասաց, միայն ցավակցություն ամբողջ ազգին, յուրայիններին, ընկերներին, զինվորականներին, բոլորին։ Եվ մենք ևս մեկ բան ասեմ, խորին շնորհակալություն ենք հայտնում, որովհետև մենք գիտենք, թե ինչպիսի հարգանքով են վերաբերվում ի տարբերություն Թուրքիա աշխարհի, ինչպիսի հարգալից վերաբերմունք է հայոց մշակույթի և հայկական եկեղեցիների հանդեպ Պարսկաստանում։ Եվ դա մենք նույնպես գնահատում ենք, շնորհակալություն ենք հայտնում և դրա համար ազգի հետ միասին, Իրանի Իսլամական Հանրապետության ազգի հետ միասին մենք այսօր իրենց հետ նույնպես ցավում ենք։ Գիներսյան, դուք ինչ կասեք։ Իսկապես ցավում ենք, որովհետև
մենք ամեն վարկյան ամեն պաս զգում էինք, որ Իրանը այն ամենայնիվ հայ ժողովրդի կողքին է, և մեզ համար հավասարապես նույն կողմն է, ինչ որ Իրանի ժողովրդի համար, մենք խորապես իրենց հավակցում ենք, այդնում շատ ափսոսում ենք, որովհետև մեզ համար հավասարապես հարգալից անձեր նախագահ, ինչ ասենք, մենք չենք կարող հասկանալ, թե ինչու այդպես եղավ, բայց ամենայն դեպս այդտեղ չար ձեռք կար, առանց այդ չար ձեռքի նման մթար չէր կարող լինել, ցավալի էր շատ. Մենք խորապես հավակցում ենք Իրանի ժողովրդին, Իրանի իսլամական պետությանին։ Ես միանում եմ ընկերներիս, գործընկերներիս խոսքին, ուզում եմ իմ ցավակցական խոսքը նույնպես միացնել այս պահին, պահը ողբերգական է, ազգի գլխատման փաստը առկա է, սարսափելի է, պատմությունը նման ողբերգություն դեռևս չէր տեսել, բայց այս ազգը, հերոս ազգը, շատ հպարտորեն զսպվածությամբ է տանում այդ ողբերգությունը, որը նույնպես օրինակելի է, և ես համոզված եմ, որ ողջ պատմությունը, հայ, պարսկական, իրանական պատմությունը խոսում է միայն նրա մասին, որ մենք դարերով, տարիներով, օրերով եղել ենք բարեկամներ, եղել ենք մտերիմներ, մեր քաղաքական, աշխարհաքաղաքական դիրքը խոսում է միայն այն մասին, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը և նրա ժողովուրդը միշտ եղել են մեր բարեկամները և ստացել են նույնատիպ, նույն հավասարազոր հարգանքը և մտերմությունը հայ ժողովրդի կողմից։ Այսօր մենք բոլորով միասին ողբում ենք այդ ցավը, համարում ենք այդ ցավը մեր ազգինը, որտեղ այնտեղ կան նաև շատ ապրող հայեր, որոնք իրենց լիարժեք քաղաքացի են զգում այդ պետության ներսում, և կարծում եմ, որ Իրանի ժողովուրդը, իրանցիները կկարողանան վերագտնել իրենց Կովկասյան այս տարածաշրջանում այդ ուժեղ, ամուր պետությունը, դեռևս կասի իր խոսքը, իսկ պատճառները անպայման կբացահայտվեն, որտեղ դա ոչ միայն իրենց է անհրաժեշտ, դա անհրաժեշտ է ողջ քաղաքակրթությանը, Կովկասին և ամբողջ 21-րդ դարում մտնող քաղաքակրթությանը, որը պետք է ձգտի խաղաղ համագործակցության, և միակ պատերազմը, որը պետք է արվի, դա պետք է լինի պատերազմը պատերազմի դեմ։ Մենք ուղղակի չէին կարող անտարբեր լինել, որովհետև Իրանին հասցված հարվածը տարված է նաև այս ժողովրդին, Հայաստանին։ Մեր բարեկամ ու եղբայրական ժողովրդին խորապես ցավում են, ուշտակցում, իրենց հետ միասին սկում Իրանի առաջնորդի մահը։ Իմ խորին համոզմամբ տեղ ունեցել չարաբուժություն, որը կկա ժամանակը կբացահայտվի և մեղավորներ իրենց արժանի պատիժը կստանան։ Իրանը հայ ժողովրդի պատմության ծանր ժամանակաշրջանում կանգնել է մեր երկրի կողքին, մեր ժողովրդի, և մենք մեծ երախտագիտությամբ հիշում ենք այդ օրերը և երբեք չենք մոռանա։ Մեծ հրաշքություն Իրանի ղեկավարությանը, հոգևոր 10-ին, ողջ ժողովրդին։